Թեղուտցիները մի նոր կանաչ գործ են սկսել։ Անպետքը պիտանի են դարձրել, հավաքել են 600 պլաստիկ շիշ, 4 օրում պատրաստել են նավակ ու բացել կանաչ առագաստը։ Լավատես են, քամին բարենպաստ կլինի, նավակը հուսալի։ Կառուցելուց առաջ խորհրդակցել են Կիլիկիայի նավապետի հետ։ Կոպիտ ասած շշահավաքներ ենք կազմակերպել, տարբեր տեղեր ենք դիմել, տարբեր մարդկանցից ենք վերցրել։ 600 շշով գնացին, 601-ով ափ վերադարձան։ Պետք կգա, նավարկության են պատրաստվում, մտադիր են ջուր իջեցնել ավելի մեծը, արդեն նավ, 20 տեղանոց, բայց դեռ շիշ շինանյութի պակաս ունեն, ասում են տախտակամածին անակնկալ է լինելու, էլի շշերից։ Դեռ հələ մեծ Թեղուտի համար շատ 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 շշեր ա պետք։ Սրանը քիչ էր, այդքան շատ մեծ ծավալ չէր, որ մտածեինք, բայց այ մեծի համար տարբեր մարդկանց դիմել ենք ու խոստացել են օգնեն։ Սևանում ինքը ջրի անվճար մարդկանց կնստացնենք, կներկայացնենք ինչ խնդիրներ կան մեր Հայաստանում էկոլոգիական առումով։ Թեղուտիկ կոչվող նավակը կօգնի, որ լողալ չիմացողները հասնեն էկոնավ։ Այն, ինչ բնությանը խանգարում էր, կօգնի բնապահպաններին, աղբը նավ դարձրած նրանք կնավարկեն դեպի Սևան։ Սպարտակ Գրիշյան, Միլենա Պողոսովա, Ժամը լրատվական։